Պարոն Դեմիրճյան, տեղեկություններ ունեք, թե ինչ փուլում են գտնվում նախորդ տարվա դեկտեմբերից մեկնարկած Հայաստան-Եվրամիություն բանակցությունները։ Նախորդին Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Դեսպան Պյոտր Սվիտալսկին ասաց, որ կան որոշակի բարդություններ։ Ինչ բարդությունների մասին է խոսքը։ Այո։ Նշեմ, որ դեկտեմբերին պաշտոնապես վերսկսան Եվրամիություն Հայաստան բանակցությունները, քանի որ բազմականին ծանոթ ենք չարժեր անդրադառնալ, եւ նշեմ, որ մեր գրասենյակնալ ներգա էր այդ պաշտոնական բացումին, երբ Հայաստանի արտաքին գործերի նախարար Բարոն Ալբանդյանը Բրյուքսել եկած էր եւ հանդիպումներ ունեցավ Եվրոպական միության փոխնախագահ եւ արտաքին հարաբերության պատասխանատու Ֆեդերիկա Մոգերինի հետ հոս Բրյուսելի մեջ ճանաչում։ Չեմ, որ բանակցությունները երկու կողմերն էլ բավական կամ բավարար լավ կնահատեն։ Բանակցությանց մանդրամասներին բնականաբար մենք ծանոթ չենք, ասին յուրաքանչյուր գետը ուր հասավ, ինչպես կընթանա, բնականաբար մենք ծանոթ չենք այդ գետերում, որովհետև հատուկ բանակցային խումբեր կան, որոնք իրար միջև են անոնք, որ համացանին կբանակցին։ Ամեն ինչ չէ, որ դրամատրելի է հասարակության, այդ մեկը պետք է նկատի ունենալ։ Բնականաբար երկու կողմերը, թե Հայաստանը և թե Եվրոպական միությունը, քիչ ավելի զգուշ են կամ տարբեր մոտեցումներ ունին, նկատի առնելով անցյալի փաստը, իրականությունը, որովհետև ներկայիս Հայաստանը կգտնվի այլ արևտրատնտեսական համակարգի մեջ, և բնականաբար ասենք բոլորը նկատի կառնվին և առնված են։ Ընդհանուր առմամբ մենք ինչքան որ դեղյակ ենք և ինչքան որ կհետևինք և կտեսնենք, այն է, որ Հայաստան Եվրամիություն ներկայիս բանակցային փուլը շատ լավ ընթացքի մեջ է, և հայկական կողմը հույս ունի, որ այս տարվան վերջը կամ առավելագույնս կար տարվան սկիզբը, որ պիտի ստորագրավի նոր համասայնակիրմը։ Նոր համասայնակրի մասին էլ, եթե երկու խոսք կարելի է ասել, այն պիտի լա ավելի քաղաքական փոփոխություններու, բարեփոխումներու համար, քան դնտեսական, ինչ որ նախկինը կտելադրեր հասկանալի բաժաններով անշուշտ։ Մի քանի անգամ նշվել է, որ նոր փաստաթղթում կարող է լինել նաև անվտանգության բաղադրիչ, հաշվի առնելով այն փաստը, որ Հայաստանը անդամագրվեց Եվրասիական տնտեսական միությանը բացառապես անվտանգության խնդիրներից ելնելով, այդ առումով ինչ կարող է առաջարկել Եվրամիությունն այժմ Հայաստանին։ Ըստ մեկի մանդրամասնություններին, ես անձնապես եւ մենք ընդհանրապես շատ դեղյակ չենք, որ ճիշտ ինչ ծևի ապահովության մասին է, որ գխոսվի։ Բայց եթե նկատի առնենք ներկայիս զգացությունը, որ Եվրոպական միությունը թե Հայաստանին և թե Ղարաբաղին անշուշտ և Ադրբեջանին զենքի մատակարարման էմբարգո սահմանած է, որ Եվրոպական միություն անմիջականորեն մասնակից չէ խաղաղության գործընթացի ՆՀԿ Միսկի խմբակի միջոցով, և որ առայժմ դակավին ոչ մեկ ծևի ինչ-որ խաղաղապահ ուժերու կամ ոչ մեկ այլ ծևի հասարակած գեցվածք չկա, չեմ գրնար պատկերացնել ներկայիս կոնե ինչ ապահովության երաշխիքներու մասին է, որ գխոսվին, ասին ես դեղյակ չեմ և շատ բան չեմ գրնար ասել այսօր մասին, բայց անշուշտ մենք գիտենք, լավ գիտենք, որ Ռուսիան ինչ-որ չափով Հայաստանի ապահովությունը գերաշխավոր է, և բնականաբար, որ երկու կողմերն էլ այս հարցի մասին ակնարկներ առած են, և գհուսամ և գենտատրեմ անշուշտ, որ Հայաստանը իր փաստաթղթությունները փոխանցած է Եվրոպական միության, բայց հստակ ճիշտ ինչ ներգրավված է, ինչ ծևի ապահովական միջոցառումներ կամ ապահովական ինչ խնդիրներ հոն արձարծված են, ես չեմ գնար ասել, չեմ գիտեր։ Ղարաբաղյան քառորիա պատերազմը ինչպես անդրադարձավ բանակցությունների վրա, Արցախը ճանաչելու մասին հայտարարությունները ինչ ազդեցություն կարող են ունենալ, հնարավոր է լինեն խոչընդոտներ։ Խոչընդոտել կամ տանտաղեցնել չեմ կարծեր, բայց բնականաբար, որ Արցախը և Արցախի հիմնահարցը բանակցության ընթացքին բարձր մակարդակի վրա գտնվի, այո, այսինքն Արցախի հարցը կքննարկվի և պիտի քննարկվի, այս մեկը հասկանալի է։ Հիմա ինչ որ ինչ չափի խոչընդոտներ պիտի ելան, կարելի չէ հիմա գտնել ասել, բնականաբար հոս պետք է նկատի առնվի նաև
որովհետև այս կարօրյա ճակատամարտը պիտի ասեմ, ոչ թե պատերազմը, այս կարօրյա ճակատամարտը Ադրբեջանը նախաձեռնեց, եւ լավ գիտենք Ադրբեջանի մոդեցումներ եվրոպական միության հանդեպ ինչ են, ասեն, ինչու զերվում են ծավի համաձայնագիրը ստորագրել, բարձավես ուզել ռազմավարական ինչ որ տաշնակցի բնականաբար իր բնական գազի եւ գազի համար է որ այդ մեկը գուզերնել։ Հավանաբար նպատակ ուներ նաեւ խոչընդոտել Ադրբեջանը Հայաստանի հետ Եվրոմիության մոտ հետ այս նոր մերձեցման եւ նոր համաձայնագրի ընթացքը։ Վստահ եմ, շատ վստահ եմ, որ երկու կողմերն էլ Արցախի հիմնահարցի մասին խոսած են, խոսին, բանակցությանց մեջ դեղ կգտնի, եւ նախկինում էլ արդեն պետք է նաեւ նշել, որ Արցախի հիմնահարցի մասին բավական քննարկումներ եղած էին, թե Եվրոխորհրդարանի ներս ու Եվրոպակամավորները իրենց գարձիկը կհայտնեն եւ գուդան Եվրոպական միության մնացյալ գարուսներուն, հատկապես հանձնաժողովին, կոմիսիոնին, եւ բնականաբար ներկայիս ալավելի թեժ ձևով եւ ալավելի լուրջ ձևով է, որ այս ընթացքի մեջ են բանակցությունները։ Բայց գուզեմ գրկնել եւ լավ պետք է հասկանալ, որ Եվրոպական միությունը ոևէ մեկ պետության հետ, որ երկկողմանի նման բանակցություններում մեջ կգտնվի, այս մեկը դեղի ունենա փակ ձևով, փակ ֆորմատի մեջ, այսինքն ոչ հասարակության ոչ հասանելի ձևով է որ գլա, որովհետև բնականաբար յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր հասարակություն իր բնական շահերը ունի, իր յուրահատկությունները ունի, եւ այդ ընդհանուր կոնտեքստի, ընդհանուր բարունակի մեջ է որ դեղի ունենա, եւ բնականաբար հասկանալի է ամեն ինչ հասանելի չէ լայն հասարակության համար։ Բայց մեր կրասենյակի հավատքը, համոզմունքը այն է, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները, բանակցողները կոնե ճիշտ ձևով կկարողանան եւ կներկայացնեն Հայաստանի ներկայիս դիմակրված հարցերը, եւ կհուսանք, որ ավարտը պիտի ըլլա այս համաձայնագրի ստորագրությունը, որ մեզավես չափով հիմնված է հատկապես քաղաքական բաժնի վրա, նախկին համաձայնագրի նախնական նախագիծին, այդպես կարելի է ասել։ Վերջին պահին Ռուսաստանը կարող է նորից ստիպել Հայաստանին չստորագրել փաստաթուղթը նախորդի օրինակով։ Ամեն ինչ կարելի է, վերջին վարգյանի նորեն ջնշե, ինչպես նախորոք եղավ, կարելի է նաև ջնշե, չենք նարսել, ասի ռուսական քաղաքականության կամ Պուտինի շաբաթի ինչ-որ մտածելակերպն է կամ մոդեցումը պիտի լավ, որում ասին բնականաբար մենք չենք կնար հիմա գնա իմանալը։ Բայց այն ինչ գրնանք ասել այն է, որ ներկայիս բանակցություններուն համար, բանակցություններ ընթացքին նկատի առնված է Հայաստանի Հանրապետության հատկապես արևգրատնտեսական նոր պայմանավորվածությունը, նոր ինչ-որ միջազգային գարույցի մեջ, որ եվրասիական տնտեսական միություն ունի։ Հոսքանի մը կարևոր գետեր ալ պետք է նշել, որ եվրոպական միության նախագահ նույնինքն Կարլ Յունկերը, նախագահ այո, ինքը արդեն հատուկ ինչ որ խմբակ հանձնարարեց գազմվիլ, որ պիտի քննի եվրոմիության եւ եվրասիական տնտեսական միության միջև հարաբերությունները, ինչ որ չափով, այսինքն Եվրոմիություն, Ռուսաստան եւ Եվրասիական տնտեսական միություն հարաբերությունները ինչ որ չափի հարաճընթաց հարցանակրած են, եւ այդքանալ ներգայիս տշնամական գենտատրեմ, որ չեն երկուկը մեկս մյուսին, այս ամբողջ արևելք, արևմուտք, Սուրիա հարցին, Ուկրաինա, Խրիմի հարցին եւ ընդհանրապես այս ՆԱՏՕ եվրասիական միություն, Ռուսիա հարցերու մեջ ամեն ինչ կարելի է փոխվել ոևէ մեկ ձևով, ոևէ մեկ արակընթաց ինչ որ ձևով։ Գտեսնենք Ռուսիա-Թուրքիա հարաբերությունը ինչքան վատ տարածած են, գտեսնենք ՆԱՏՕ-ի բարական նույնիսկ չմոռնանք Վրաստանի այդ Աբխազիայի եւ Օսետիայի բարական, ամեն ինչ պետք է ընդհանուր բարունակի մեջ տեսնել, եւ բնականաբար գհավատանք, որ թե Եվրոպական միությունը եւ թե Հայաստանի Հանրապետությունը այս բոլոր հարցերը ճիշտ եւ լավ ձևով կքննարկեն։ Մեր միակ ակնկալիքը այն պիտի ելա, որ երկու կողմերն էլ կոնե բանակցության ավարտին հասնին, եւ այն հույսով, որ պիտի ստորագրվի նոր համաձայնագիրը, որ կգտնեմ չի բարունակել արևտրատնտեսական բաժին, այլ կբարունակեն միայն քաղաքական
բաժինը նախքին համաձայնագրին անշուշտ ներառված ներառելով այդ բոլոր բարեփոխումները քաղաքական, տնտեսական եւ ընդհանրապես բոլոր ոլորտի բարեփոխումներում մասին որ խոսք եղած է նաեւ անցյալին։